Այս մեր քաղաքականությունը հստակ կելվինները նվազեցնելու որոշակի շատ կոնկրետ արդյունքներ է տվել, եւ քաղաքներ կան, որ լուսային աղտոտվածության դեմ պայքար են մղում տարիներով եւ նույնիսկ այս մեր ստացած արդյունքների փոքրիկ տոկոսը չեն կարողանում ստանալ։ Երևան քաղաքում լուսատուների կելվինների քանակը նվազեցնելով մենք արդեն կոնկրետ լուսային աղտոտվածության ցուցանիշներով 2024 թվականից էական նվազում ունենք եւ պետք է շարունակենք այս աշխատանքը կատարել, որ լուսավորվածության աճի հետ մեկտեղ լուսային աղտոտվածությունը այնուամենայնիվ նվազի, եւ սա շատ կարեւոր ցուցանիշ է, որովհետեւ մենք մի պահ շատ այդ նույն վտանգավոր տենդենցի մեջ էինք մտել, ինչ որ զարգացած քաղաքներն են այդ տենդենցի մեջ, եւ շատ ճիշտ կետում, կարծում եմ, մենք այդ փոփոխությունը կատարեցինք։ Եւ կարծում եմ նաեւ լավ կլինի, որ այս մասով մի փոքր ավելի խորքային զեկույց ներկայացնեք, պարոն Մուրադյան։ Շատ լավ, պարոն քաղաքապետ։